Արգելի հերոսադիտողներ, քիչ հետո տեղի կունենա իմ եւ Սյուզի Կենտիկյանի մենամարտը։ Դուք ուշադիր կհետևեք իմ հարվածներին եւ ուշադիր կհետևեք Սյուզի Կենտիկյանի հարվածներին։ Ես ընդունեմ այսպիսի կանգնվածք։ Ձեռքերս վերև։ Ձեռներս վերև անում։ Ահա։ Ստոյկատ։ Ես ես անընդհատ վախենում եմ ես քո ցաղ ձեռքի հարվածից, որովհետեւ քո ես կանգնված դիրքը անընդհատ ոնց որ ինձ փորձի։ Ես իմ խաղալիքի ձեռնա, ես։ Այսինքն անընդհատ փորձ խաղում եմ, դիստանցն եմ մանգալի, որ հետո հա, վտանգ այս ձեռքի մեջ է, այլ ոչ, վտանգ այս ձեռքի մեջ է։ Իսկ դու կարողանում ես շատ արագ փոխել կանգնվածքդ։ Հա, կարամ։ Կարամ, բայց ես դիտապետում ես նաև այս ցաղ ձեռքի հզոր հարվածի։ Այս ձեռով ես հետո սկսում խաղաս, ու հետո նրան խփում ես։ Շատ լավ։ Ես կանգնած եմ այս դիրքով։ Աջ կանգնվածքով եմ կանգնած։ Ես կատարում եմ ցաղ ուղի հարվածներ։ Ցաղ ուղի հարվածներ։ Որքանով տեղյակ եմ, դու անընդհատ մարմինը կարողանում ես աջ եւ ցաղ շարժել եւ չես օգնում։ Չէ։ Մարմինը էտի մարզման ժամանակ անընդհատ վարպետացնում ես այս կողմը։ Ես կատարեցի ցաղ ուղի հարված։ Դու կարող ես նաև թեքվել աջ կամ ձախ, դա այսինքն այս կողմ, կամ այս կողմ։ Ու եթե այս կողմ եմ գալի, մա ահա, ես հարված։ Կարամ արդեն խփեմ այս կողմից ու առաջ գնա։ Անընդհատ հարվածդ հարցակման մեջ։ Անպայման չի։ Սկսում ես հարցակում։ Ես կարամ հետ գալով պաշտպանվեմ, այնպես որ պաշտպանվելով հարվածներ հասցնես, առաջ գնալով հարվածներ հասցնես։ Հիմա եթե դու առաջ ես գալի, ես կարամ հետ գնամ ու սենց է խփեմ։ Կամ սայ ստոպ հնարքով կարողանաս դուրս գաս։ Սայ ստոպ հնարքով։ Հիմա ես սիրուն կոշիկներով Իմչալուց ես ասեմ, որ առաջին անգամ է Սյուզի Կենտիկյանը հարգելի հերոսադիտողներ, այսպիսի հանդերձանքով բրնսկա